Նա միշտ էլեգանտ է, համեստ, շատ գեղեցիկ։ Լինելով ուշադրության կենտրոնում, նա մի օր պարզապես որոշեց լինել երջանիկ կին, երջանիկ մայր։ Եվ իհարկե չսխալվեց իր ընտրության մեջ։ Իմ հյուրն է այսօր, լուսավոր Նարինե Սուլթանյանը։ Բարի երեկո, Նարինե։ Բարի երեկո, սիրելի հրաչուհի։ Շատ ուրախ եմ, որ այսօր ինձ մոտ է Սպիտակ անկյունում։ Ես էլ եմ շատ ուրախ եւ ուզում եմ ասել, որ շատ գեղեցիկ տաղավար է, շնորհակալ եմ, որ այստեղ փայլում ես եւ սա քո հաղորդումն է։ Այո, շնորհակալ եմ, անչափ շնորհակալ եմ։ Քիչ առաջ զրուցում էինք այդ մասին ու այստեղ հիմնականում ամենասկզբում տեղափոխվում ենք մանկություն։ Ինձ մոտ միշտ այնպիսի տպավորություն է եղել, որ դու ամեն դեպքում փոքր ժամանակ տարբերվել ես այն Նարինեից, որին տեսնում ենք հիմա, այսպես հանգիստ, զուսպ, իսկ ես շատ չարաճճի երեխա ես դու եղել, չգիտես ինչու։ Դու ճիշտ ես, հրաչուհի, այո, ես շատ չարաճճի, առույգ, տղայական երեխա եմ եղել, նույնիսկ ասում էին, որ ծնողներս ասում էին, որ մենք ես բակից չենք կարողանում տուն բերել, միշտ տղաների հետ, ծառերի վրա, կողքի բակի սեփական տան այգիների ծառերի վրա, ինչ որ բաներ կան, այո, այո, շատ ակտիվ եմ եղել, կրվարար եմ եղել, հարցլուծող եմ եղել, բայց տարիների ընթացքում իհարկե փոխվեցի, որովհետև երևի այդպես պետք է լիներ։ Իսկ քույրսի տարբերությունին շատ ավելի հանգիստ, հավասարակշռված, մեղ, այսպես մի անձնավորություն էր, բայց կյանքի ընթացքում այնպես ստացվեց, որ մեր դերերը փոխվեցին, ես դարձա ավելի հանգիստ եւ շատ հարցերում ինքը դարձավ ինձ համար ավելի ապավեն, ավելի հենարան եղբայր, քույր, որոշ հարցերում, եթե իմ մայրը կողքին, մայրս կողքից չէր, հայրս կողքից չէր, հայր, մայր, մի խոսքով։ Դու ես չգիտեի, բայց փոքր ժամանակ փաստորեն երազել ես գեղասահոր դառնալ եւ ամեն տարի ձմեր պապիկից համապատասխան պարագաներն ես խնդրել։ Այո։ Ինչու՞ չգնացիր այդ ճանապարհով։ Ես շատ էի երազում դառնալ գեղասահորդ եւ բոլոր մրցույթները, ոչ մի մրցույթ բաց չէի թողնում, բոլոր մրցույթները նայում էին, շատ հետաքրքիր էր, մեկ էլ շատ սիրում էի բալետ, նայում էի, բայց այն ժամանակ այդքան պրոֆեսիոնալ մակարդակի չկար եւ ես ունեի ուրիշ նախասիրություններ, բացի գեղասահքը, եւ հաճախում էի նկարչության Իգիթյանի գեղագիտական կենտրոն, 5 տարի սովորել, ավարտել եմ այնտեղ երաժշտական դպրոց, այն ժամանակ ընդունված էր, եթե այսօր աղջիկներին կամ տղաներին ընդունված է բարի են տանում, այն ժամանակ բոլոր երեխաները պետք է հաճախեին երաժշտական դպրոց։ Բայց նաև բարի ես գնացել, բարեկամություն բարի անսամբլի ստուդիան ես, չէ՞։ Այո, ես ոչ, ավարտել եմ Պարարվեստի ուսումնարանը։ Այո, բայց նաև այնտեղ ես հաճախել։ Այո, իմ կերպարանը փոխությունը կարելի ասել եղավ այն ժամանակ, երբ ընդունվեցի Պարարվեստի ուսումնարան, եւ այսպիսով դարձա ավելի, չգիտեմ, կանացի, ավելի երևի այդ էներգիատ մեջի տվեցիր երաժշտությանը, պարին, այո։ Որ տարիքից դադարեցիր հավատալ ձմեր պապիկին։ Իսկ գուցե հավատում ես մինչև այսօր։ Իհարկե որոշ հարցերում հավատում եմ, որովհետև ուզում եմ հավատալ, դա մեր որոշումն է, բայց իհարկե եկավ այն պահը, երբ ես հասկացա, որ ձմեր պապ չկա, մի անգամ իմ բարեկամներից մեկը հագնում էր այդ գեստը ձմեր պապիկին եւ ամեն տարի ինձ նվերներ բերում, մի անգամ եկավ եւ իր բեղը պոկվեց եւ ես տեսա, որ այն բարեկամն է եւ այդտեղ հասկացա, որ ձմեր պապիկ չկա, ինքն էլ այդ ժամանակ թատերական ինստիտուտում էր սովորում։ Այդպես իսկ հիմա երեխայիդ պարագայում փորձում ես այդ հրաշքը դեռևս պահպանել ու թույլ չտալ, որ բեղը պոկվի։ Իհարկե փորձում եմ եւ կարծում եմ յուրաքանչյուր երեխա եւ առհասարակ որքան մարդը կարողանում է մանուկ մնալ, որքան երկար ժամանակ այդ մանկությունը չի կորցնում իր մեջ, կարծում եմ դա հենց մարդու մաքրությունն է եւ անմիջականությունն է։ Իհարկե փորձում եմ։ Մենք խոսեցինք արդեն իհարկե քրոջդ Մարինեի մասին, այնուամենայնիվ ո՞րն է եղել նրա կյանքում տված ամենակարևոր խորհուրդը, որով առաջնորդվում ես։ Դե ես կարող եմ ասել, որ նա ինձ պարբերաբար խորհուրդներ շատ է տալիս, որովհետև նա ինձ համար, դե ովքեր որ գիտեն, իմ մտերիմները գիտեն, որ քույրս ինձ համար ավելի քան քույր է, ես քիչ առաջ նշեցի, որովհետև ինքը ունի մի այսպիսի հատկություն, ինձ մի պահ թվում էր, որ ես իր ավագ դուստրն էի, որովհետև ինքը ունի նաև
աղջիկ, այո, եւ բոլոր հարցերում փորձում էր ինձ պահպանել, որ հանկարծ ես ոչ մի խնդիր չունենամ, դա կլիներ թե աշխատանքային, թե կլիներ առօրյա, թե առհասարակ անձնական խնդիրներ, այսինքն խորհուրդներով իր ինձ միշտ ինքը գոտեպնդել է, բայց ամենամեծ խորհուրդը երևի նախքան ամուսնանալն էր, որ ինքը ինձ տվեց, ասաց, որ ոչ մի բանից մի վախեցի, եւ եթե դու սրտով ամեն ինչ անես, այսինքն եթե դու նվիրված ես քո աշխատանքին, դու այդպես էլ պիտի որոշ ժամանակ նվիրվես քո ընտանիքին եւ իհարկե ոչ վերջ, որպեսզի կարողանաս այդ ամենը պահպանել եւ եթե դու սիրով անես, քեզ մոտ ամեն ինչ կստացվի, որովհետեւ ես կարող եմ ասել, որ մեր հայկական չափանիշներով բավականին հասուն տարիքում եմ ամուսնացել, որովհետեւ Եվրոպայում 30 տարի տարեկանը դեռ չբոլորած աղջիկը համարվում էր նորմալ երևույթ, այո, այսօր համարվում է, այսօր կարող է մի քիչ ուրիշ է, բայց այնուամենայնիվ մեր հայրականության մեջ համարվում է հասուն տարիք կնոջ համար, եւ ինձ համար իհարկե կար վախեր նոր կյանք սկսելու, որովհետեւ ինձ համար շատ կարեւոր էր իմ աշխատանքը, իմ սովորում ես մի տեսակ նույն կյանքին, այո, այո, եւ ես այնտեղ ինձ շատ լավ էի զգում, թեպետ չլինելով կարիերիստ իմ տեսակով, բայց ուղղակի նվիրումով ես աշխատում էի իմ թատրոն, հեռուստատեսություն, փորձեր եւ այլն, ֆիլմեր որոշ, եւ եկավ պահը, եւ երբ պետք է ես իսկապես վճռական քայլ անեմ, եւ շատ կարեւոր ինձ համար, իսկ ինձ համար ընտանիքը դա շատ-շատ կարեւոր բան է, եւ մի փոքր վախ կար իմ մեջ իհարկե, արդյոք ես ճիշտ եմ անում, արդյոք ես կարդարացնեմ, հա, ինքս ինձ իմ սպասումները, բայց քանի որ իմ մայրանալու ցանկությունը բերկրանք այնքան մեծ էր, որ ես այո, ի վերջո որոշեցի, որ պետք է ընտանիք կազմեմ, եւ ի վերջո կարծում եմ կնոջ համար ընտանիքը շատ կարեւոր է ամեն դեպքում, ես բոլորին եմ ցանկանում։ Իսկապես որ հասուն տարիքում, որովհետև երբ որ մոտենում ես 30-ին, պատկերը չնայած շատերը ասում են, որ դառնում ես շատ ավելի այսպես մանազնին ես ամեն ինչին նայում, շատ բաների հետ, ի վերջո 30-ում հասկանում ես, որ եթե 20-ում հասկանում ես, որ ինչ որ բան կարող ես փոխել, 30-ում հասկանում ես, որ չես կարող եւ չես էլ ուզում դիմացինիդ մեջ ինչ որ մի բան փոխել, եւ պարզապես կամ պիտի ընդունես դիմացինին, կամ պիտի չընդունես, բայց դժվար է գտնել նրան, ով կհամապատասխանի 30-ից չափանիշներին, որտեղ չափանիշները փոխվում են։ Ինչպես ամուսինդ համապատասխանեց այս չափանիշներին, որոնք վստահ եմ դրել էիր, եւ կարողացավ փոխել քո այն կյանքը, որին սովոր էիր եւ որը քոնն էր, սիրելի։ Ես կարող եմ վստահ ասել, որ միակ բանը, որ կարող է պահպանել ընտանիքը, դա սերն է։ Եթե չկա սեր, միևնույն է, որքան էլ դու ուզես ընտանիք ունենալ, որքան էլ ուզենաս երեխաներ ունենալ, որքան էլ բանականությունդ միացնես, միևնույն է, եթե չկասեր, օրերից մի օր դու ձանձրանում ես այդ ամենից։ Ես կարող եմ ասել, որ մենք սիրով ենք ամուսնացել, թեպետ լինելով շատ տարբեր մեր տեսակով, նախասիրություններով եւ այլն, եւ բնականաբար սկզբնական ժամանակահատվածում մեզ մոտ շատ էին լինում տարաձայնություններ, կապված թե իմ մասնագիտության փոքրիկ խանդի դրսևորումներ եւ այլն։ Ինչը բնական է։ Ինչը բնական է, որովհետեւ ես կարծում եմ, եթե ես էլ իշտեղը լինեի, գուցե ես էլ կխանդեի, բայց իմ ինձ գրավեց իր մեջ ընտանիքին կարևորելու հատկանիշը, որը ինձ համար եւս շատ կարևոր էր, որ ես տեսել եմ իմ ծնողներից, որ ես տեսա նաեւ իմ ամուսնու ծնողներից, այդ ընտանիք հասկացողությունը, որ գիտեք, սովորաբար վնասն է, որպես մայրական վնասն է, դա կանանց է բնորոշ, բայց ես իր մեջ նկատեցի, որ ինքը այնքան է ուզում հայրանալ, եւ իր մեջ արդեն արկա է հայրական վնասը, թեպետ որպես այդպեսին դա գոյություն չունի, այսինքն տղամարդը հայրական վնասն արտանում է այն ժամանակ, երբ երեխային տեսնում է, սկսում է խնամել եւ այլն, եւ ես իհարկե ինձ որպես կին շատ ապահով եմ զգում իր կողքին, այսինքն ես կարծում եմ, որքան էլ կինը ուժեղ լինի, որքան էլ կարողանա ինքնուրույնին հարցերը լուծել, իսկ նախքան ամուսնանալը ես շատ ինքնուրույն եմ եղել, սկսած իմ մեքենայի խնդիրներից, կարող եի գնալ օրինակ արեստավորի հետ զրուցել եւ հարցեր լուծել եւ նմանատիպ շատ խնդիրներ, որ գուցե ունեի իմ շրջապատում տղաանկերներ, որ կարող է իրենց դիմել, բայց ես չէի էլ դիմում նույնիսկ, կարծելով, որ ես ինքս կարող եմ լուծել իմ խնդիրները եւ ինչու ծանրաբեռնել իմ ընկերներին, եւ ես հասկացա, որ այ կողքից տղամարդը այնպեսի տղամարդ է, որ ես կարող եմ ինձ թույլ տալ լինել թույլ իր կողքին, դա ամենքին չէ, որ կարող է, եւ ամեն ընտանիքում չէ, որ կինը կարող է թույլ տալ իրեն թույլ զգալ, ամեն տղամարդու կողքին չէ, այո, իհարկե։ Կնոջ համար, ով իր կյանքի ղեկին է նստած,
ինչքան էլ որ կողքի տղամարդը ուժեղ է, սկզբնական շրջանում շատ դժվար է լինում այդ ղեկը հանձնել նրան. Որովհետև դու արդեն գիտես, որ այս որոշումը պիտի կայացնես ու գուցե երբեմն մոռանաս անգամ խորհրդակցել և գնալ առաջ. Ման դեպքեր չեն եղել քեզ հետ։ Իհարկե, սկզբնական շրջանում շատ կային և ես չեմ կարող ասել, որ ես իմ ղեկը հանձնել եմ նրան կամ ինքը հանձնել է ինձ։ Ուղղակի դու ապրելով մի մարդու հետ ժամանակի ընթացքում հասկանում ես, որ ինչը իրեն դուր կգա, ինչը դուր չի գա, որ հարցերում ինքը կզայրանա, կբարկանա կամ որ հարցերում կփորձի քեզ համոզել այլ բան անել, բայց ես կարող եմ ասել, որ ընդհանուր առմամբ ես նախքան իմ ամուսնանալը չեմ արել այնպիսի բան, հա, որ ես այսօր անում եմ անելու դեպքում նրան դուր չգալ, այսինքն իմ կերպարը որպես այդպեսին չի փոխվել, ուղղակի ժամանակս է մի քիչ ավելի սուղ, որովհետև ընտանիքիս եմ բնականաբար ժամանակ տրամադրում, իսկ քանի որ ինձ համար ցանկալի էր մայրանալը, ես չէի կարող ինձ թույլ տալ համթատրոնում լինել, համ հեռուստատեսությունում, համ թատերական ինստիտուտում դասավանդելը, և բնական էր, որ ես կանգնեցի ընտրության առաջ, և ի վերջո ինչ որ մի բան կորցնելով, ինչ որ կարևոր բան ես ձեռք բերում, ես կարևոր իմ ազատությունը չկորցրեցի, իշնորի իմ ամուսնու, նաև ինչ որ չափով նաև իմ, կարող եմ մի քիչ փոքրինչ պարծենալ, որովհետև երբ մարդիկ իրար հետ ապրում են, իրար ավելի շատ են վստահում և հասկանում են, որ քո մասնագիտության մեջ ամենևին ոչ մի վտանգավոր կամ ոչ մի բան չկա։ Այո, ես կարող եմ լինել 15 օպերատորների հետ մի կին և դա իմ ամուսնու մոտ ընդհանրապես ոչ մի խանդի առիթ անգամ չառաջացնի դրան։ Այս ընտրությունը, որի մասին մենք խոսեցինք, դու ինքդ կանգնացրեցիր քեզ այդ ընտրության առջև, թե այնուամենայնիվ ամուսինդ ուներ իր լուման, թե դու որպես կինի ինքդ քո առջև դրեցիր այդ ընտրությունը և կայացրեցիր։ Ահա, ես ասեմ, որ կամ ես պետք է ընտրեի թատրոնը, իսկ ինձ համար թատրոնը դա ցերեկային փորձեր, երեկոյան ներկայացումներ, իսկ հեռուստատեսությունը ես կարող եմ այնպես անել, որ գոնե ժամանակի մեջ տեղավորվել, այսինքն այն ժամին, որը որ ես եմ նախընտրում, և թատերական ինստիտուտը նույնպես, հետևաբար ես կայացրեցի ինքս այդ ընտրությունը, հասկանալով, որ համ իրեն լավ կլինի, համ ինձ լավ կլինի դրանից, և ի վերջո մի շրջան եկա, որ ես ցանկացա դասավանդել, թեպետ դասավանդել սկսել եմ 16 տարեկանից, պարեմ դասավանդել 5 տարի, հետո ինստիտուտին զուգահեռ նաև էլի դասավանդել եմ, ավարտելուն պես արդեն նոր ընդունվեցի հեռուստատեսություն և թողեցի դասավանդումս։ Տարիներ անց ինձ մոտ կրկին ցանկություն առաջացավ և ստացա լուսահոգի իմ ուսուցիչ Արմեն Մազմանյանի կողմից հրավեր, որ գամ ինստիտուտում դասավանդեմ, ես մեծ սիրով ընդունեցի և ամեն ինչ արեցի, որպեսզի արդարացնեմ իր սպասումները, որտև չէ, որ ես իր ուսանողն եմ եղել այնուամենայնիվ, և կարծում եմ, որ ես ճիշտ ընտրություն եմ արել, եթե մի օր գա, որ ես հոգնեմ այս աշխատանքից, կամ ինձ կհետաքրքրի թատրոնը, ես մի որոշ ժամանակ կահատված կարող եմ ինձ նվիրել թատրոնին, բայց ամբողջովին լինել խաղացանկային դերասանուհի, ես չեմ կարող ինձ թույլ տալ, որովհետև ես ինքս պահանջկոտ եմ իմ տեսակով, ես պահանջում եմ ուշադրություն, ես սպասում եմ, որ դիմացինի համար ես կլինեմ կարևոր մարդ և մեր երեխան կլինի առաջնային, և քանի որ ես դիմացինից դա սպասում եմ և քանի որ ես ինքս եմ այդպիսին, հետևաբար ես չեմ կարող, այո, ես պիտի տամ, որպեսզի կարողանամ սպասել իրենից և որպեսզի ակնկալեմ։ Այդ իսկ պատճառով ես հասկացել եմ, որքան ես կարող եմ, որտեղ ես կարող եմ ազատ ինձ գալ, և ես փորձել եմ այդտեղ ինձ դրսևորել, և կարծում եմ ստացել։ Երբեմն բեմի կարոտ այնուամենայնիվ։ Շատ-շատ է լինում, ամեն այնուամենայնիվ չէ, շատ-շատ է լինում, անկեղծ կարող եմ ասել, բայց ես կարծում եմ, որ կգա մի պահ, գուցե կգա, որ ես կվերադառնամ բեմ։ Ֆիլմում կխաղամ, որովհետև ֆիլմը դա կարճ ժամանակահատված է պահանջում, բայց կարծում եմ կգա այդ օրը, որ ես կվերադառնամ բեմ։ Դու մեծացել ես բժիշկների գերդաստանում, ծնողներդ ևս բժիշկ են, բայց կարծես ոչ դու, ոչ քույրը չեք ընտրել այդ մասնագիտությունը, և չեք ընտրել անգամ մոտ ինչ-որ մի բան, այսինքն դու ընտրել ես դերասանությունը, ընդունվել ես թատերական ինստիտուտ, շոկային չէր սա ծնողներիդ համար։ Այո, ինչ-որ չափով շոկային էր, որովհետև լինելով մեր ամբողջ ազգականները, լինելով բժիշկներ,
եղբայրներս, հորաքրոջս, տղաները, բոլորը կարծում էին, որ մենք էլ պետք է ընդունվենք բժշկական ինստիտուտ եւ այդպես էլ պետք էր լինել, բայց քանի որ մայրս փոքրուց իմ մեջ նկատել էր այլ նախասիրություններ, հա, նկարչություն, պար եւ այլն, եւ մի տեսակ մայրս համակերպեց այդ մտքին, որ ես պետք է ընդունվեմ պարարվեստի ուսումնարան, եւ երբ ես մի օր իրեն ասացի, որ ես մեծ ցանկություն ունեմ ընդունվելու պարարվեստի ուսումնարան, ուզում եմ պարել, ծնողներս իհարկե ողջ ունեցին, բայց ունեցան մտավախություն, իսկ դասերը, իսկ հանրակրթական առարկաները եւ այլն, եւ մենք եկանք ընդհանուր հայտարարի, որ ես կգնամ Պարի պարարվեստի ուսումնարան, եւ քանի որ դաշնամուրի գնում էի, ազատված կլինեմ դաշնամուրի դասընթացներից, բնական է, եւ դպրոցս կավարտեմ չեխվի դպրոցում, այսինքն զուգահեռ ես կսովորեմ դպրոցում, եւ այդպես էլ ստացվեց։ Հետո արդեն, երբ ես հայտարարեցի, որ ուզում եմ ընդունվել Թատերական ինստիտուտ, դա արդեն իմ ծնողների համար զարմանալի չէր, որովհետև այդպես պետք է լիներ, այսինքն բոլոր արվեստների սինթեզը դա թատրոն է, որտեղ կա ամեն ինչ, այսինքն տրամաբանական էր, որ ես պետք է այնտեղ ընդունվեի, բայց ես մտածում եմ, որ եթե ես չլինեի, այս վերջերս է ինձ մոտ այդպիսի միտք առաջացել, հղացել, եթե ես չլինեի դերասանուհի կամ չընդունվեի Թատերական ինստիտուտ, կամ եթե ես ունենայի երկրորդ ընտրության հնարավորություն, ես կլինեի երևի բժիշկ կամ հոգեբան, որովհետև աշխատանքի բերումով ես շատ եմ հաճախում այն վայրերում, որտեղ բժշկական վայրեր, որտեղ ոչ վիրահատություն է տեղի ունենում եւ այլն, եւ ես մեծ ուշադրությամբ նայում եմ առանց որևէ վախի, եւ առաջին իսկ օրվանից, նույնիսկ բժիշկներն էլ զարմացել էին, ասացին առաջին անգամ է, ասացի կարող է սրտ խառնոց ունենաս, նստի, եւ իսկապես չունեի ոչինչ, այսինքն ինձ հետաքրքիր էր դա, եւ ընդհանրապես վախ չունեմ, ես օրինակ կարող եմ ինչ-որ տխուր պատմությունից կամ դիմացինս եթե արտասվում է վատ հոգեվիճակում է, ես կարող եմ իր հետ նստել, արտասվել, հուզվել, բայց այնինչ կախված է բժշկության հետ, այնինչ այս պահին այդ մարդուն ապակինում են, անում են ամեն ինչ, որպեսզի նա ապակինվի, ինձ համար իսպար վերանում է վախի եւ անհանգստության զգացողությունը, այո։ Ինձ շատ հետաքրքիր է պահանջկոտությունը, խոսեցինք այն մասին, որ պահանջկոտ ես դիմացինի նկատմամբ, ինչքանով ես պահանջկոտ ինքդ քո նկատմամբ։ Իմ նկատմամբ էլ կարող եմ ասել պահանջկոտ եմ, ես ինչ որ անում եմ, փորձում եմ անել լավ, մաքսիմալ, այսինքն իմ հնարավորության սահմաններում, որքան ես կարող եմ, ես ջանում եմ անել մաքսիմալ լավ, որովհետև դա իմ բնույթն է այդպիսին, եւ ես ինքս էլ տալիս եմ, աշխատում եմ անել լավ ամեն ինչ, թե վերաբերմունք, թե ամեն ինչ, փորձում եմ անել լավ, եւ փորձում եմ ամենակարևորը անել սիրով։ Եթե նույնիսկ մի կենցաղային գործ ես չեմ սիրում, ես միևնույնն է, ես աշխատում եմ անել սիրով, դա որպեսզի թեպետ լինում կան գործեր, որ չեմ էլ սիրում եւ չեմ էլ տենց շատ բան անում, հա հիմա չեմ կենտրոնանում, ի՞նչ, հա չեմ կենտրոնանում, բայց ամեն դեպքում ինքս իմ առջև ինչ որ դրել եմ, ես այո մաքսիմալ պետք է անեմ լավ, եւ ի վերջո ես անընդհատ հիշում եմ դասախոսի բարերը, թեևավոր խոսքը, որ միշտ կրկնում էր, ասում էր մարդու ազատությունը վերջանում է այնտեղ, որտեղ սկսվում է դիմացինի ազատությունը, եւ ես փորձում եմ իմ ազատ դաշտը պահել, որպեսզի ոչ ոք այնտեղ չմտնի։ Ոչ թե որպեսզի ոչ ոք այնտեղ չմտնի, այլ որպեսզի, չէ, ոչ թե ես պահեմ այդ դաշտը, որ չմտնեն իմ դաշտ, այլ որպեսզի ես կարողանամ իմ դաշտում ազատ լինել, այլ չասեն այդ ուսա չես հասցնում, սա չես կարողանում եւ այլն եւ այլն։ Հետաքրքիր է, սովորաբար այն աղջիկները, ովքեր ունեն ավակ քույր, կամ շատ մտերիմ են իրենց մոր հետ, կարծես լրացնում են այդ մարդիկ նրանց կողքին, հատկապես ավակ քրոջ պարագայում եւ ձեր կապացության պարագայում լրացնում են նաեւ մտերիմ ընկերուհու եւ հա ընկերուհիների բացը։ Այ քեզ մոտ ինչպես է եղել, եւ արդյոք նրանց քանակը չի պակասել կամ շփումը չի պակասել ամուսնությունից հետո։ Բնականաբար նախքան ամուսնանալը ես փորձերից հետո, ներկայացումներից հետո շատ ընկերներ ու ամում հետ գնում ես սրճարան, զրուցում ես, ուրախ ժամանակ ես անցկացնում, իհարկե ես ունեմ իմ ընկերները, որոնց հետ պարբերաբար հանդիպում եմ, եւ դա ոչ մի բան չի կարող խանգարել իմ ընկերների հետ հանդիպելու, բայց իհարկե ամուսնանալու հետ մեկտեղ կամ ընկերներդ ընդհանուր են դառնում, այսինքն ամուսնուդ եւ քո ընկերները, կամ ժամանակ առ ժամանակ նաեւ քո ընկերների միջավայր ես ինտեգրում քո
կողակցին, որովհետև այդպես էր պետք է լինի, դա բնական է, կարծում եմ, բայց ժամանակի ընթացքում իհարկե։ Ես եւ քույրս լինելով շատ մտերիմ, մենք ամեն մեկս ունեցել ենք մեր ընկերական միջավայրը, այսինքն իմ քրոջ ընկերուհիները եւ իմ ընկերուհիները, բայց քանի որ մենք արդեն մեծացել ենք եւ մեր հետաքրքրություններն արդեն ընդհանուր են դարձել, մեր ընկերական միջավայրն էլ միացել իրար եւ երբ որ ինչ որ առիթ է լինում, մենք բոլորս ենք հանդիպում միասին, այո, բայց անշուշտ իմ ընկերը, իմ մտերիմ մարդը, այսինքն այն, ինչ ես կասեմ կինը կնոջը, անշուշտ ես կասեմ քրոջս, մայրիկիս չեմ ասի շատ բաներ, որովհետև կարծում եմ, որ պետք չի, որ եթե ես նեղված եմ, նույնիսկ պետք չի, որ մայրիկս անհանգստանա, որովհետև մոր սիրտ այնուամենայնիվ ուրիշ է, իսկ քույրս կարողանում է հանգիստ, սառնասրտորեն, ավելի դիպուկ ինձ ուղղորդել որոշ հարցերում։ Թեպետ ես հասկացել եմ, որ ամեն մարդ ինքը իր հարցերի պատասխանը ինքը պետք է գտնի, եւ նույնիսկ վերջին շրջանում եղել է, ստացվել է այնպես, որ այնքան ինքը զբաղված է, որ ես նույնիսկ չեմ էլ ծանրաբեռնում իրեն ինչ որ իմ հարցերի շուրջ, որովհետեւ կարծում եմ, որ ինքն էլ ունի իր պրոբլեմները եւ ի վերջո ինչու պետք է ինքը իմ պրոբլեմները լուծի կամ ինքը տա իմ հարցի պատասխանները, եւ ես ինքս եմ փորձում գտնել, եւ եթե նույնիսկ ինչ որտեղ չի ստացվում կամ ստացվում է, ամեն դեպքում փորձում եմ իքսանել։ Խոսում ենք քո կյանքում, քո ավակ քրոջ առկայության մասին, բայց չես մտածում, որ աղջիկդ նույնպես այդ քրոջ կարիքը պիտի ունենա։ Ես իհարկե մտածում եմ եւ հասկանում եմ, որ թե որքան կարեւոր եմ ես իմ քրոջ համար եւ ինքը ինձ համար, եւ ես կարծում եմ, որ յուրաքանչյուր աղջիկ պետք է ունենա քույր, իսկ տղա երեխան ունենա եղբայր, Աստված ինչպես կկամենա, իհարկե կա ցանկություն, Աստված առաջ։ Այդ պահը երևի թե առաջին անգամ եմ իմ դիմացի նստած կնոջը տալիս այս հարցը։ Հիշում ես այն պահը, երբ որ առաջին անգամ գրկեցիր աղջիկդ և ինչ խոստում տվեցիր ինքդ քեզ կամ նրան, մտովի ենթագիտակցաբար։ Առաջին անգամ, երբ աղջկաս դրեցին կրծքիս, ամենաառաջինը ես նրան շնորհավորեցի իր ծնունդը, հասկանալով, որ ես պետք է իրեն շնորհավորեմ։ Եվ ես հիշում եմ ու ես գիտեմ, որ առաջին մարդը, որ իրեն շնորհավորել եմ իր ծննդյան տարեդարձը, դա ես եմ։ Այսինքն բարձրաձայն այդ խոսքը ասացի, եւ ինձ համար իհարկե միշտ եղել է որպես մայր, ես կարծում եմ, որ ցանկացած մայր կարող է ուրախանալ իր մայրական անելիքներով այն ժամանակ, երբ տեսնի իր երեխային որոշ առումներով գերազանցած, այսինքն կարողանա իր երեխային տալ հնարավորինս եւ բոլոր անհնարին բաները որպես մայր, եւ եթե նա գերազանցի իր երեխան, գերազանցի իրեն եւ որպես մարդ եւ որպես հասարակության, հասարակական էակ եւ որպես անձնավորություն եւ որպես մասնագետ, ես կարծում եմ, որ այդ ժամանակ կնոջ առաքելությունը որպես մայր կատարված է լիովին։ Ես իհարկե դեռ շատ վաղ եմ դրա մասին խոսել, ես կցանկանամ, որ այդպես լինի, որովհետեւ իմ մայրը այդպես է մեզ մեծացրել, ինձ եւ քրոջս, այսինքն միշտ մտածել է, որ պետք է տանել էստեղ, այնտեղ բոլոր տարբեր խմբակների զարգացնել, ներդրում անելի վերջում մեր մեջ, եւ ես շատ ուրախ կլինեմ, որ ես գոնե իմ մայրիկի կեսի չափը կարողանամ իրագործել, եւ նաեւ իմ կրթության եւ դաստիարակության հարցում շատ մեծ նմայ ունեցել նաեւ իմ հորաքույրը, եւ նույնիսկ պարարվեստի ուսումնարան ընդունվելու հարցում, որ ես շատ էի ցանկանում, մերոնք մտավախություն ունեին, ասում էին դասերդ եւ այլն, միակ մարդն էր, որ ասաց, ոչ, պետք է վստահել երեխային, ինքը ճիշտ կընտրի իր ճանապարհը, եւ միակ մարդն էր, որ ինձ այսպես ասած քաջալերեց, գոտեպնդեց ու ասաց, գնա, մի վախեցիր ոչ մի բանից։ Դու մտածել ես այս մասին, որ աղջիկդ նույնպես մի օր պիտի այդ ազատությունը տաս ընտրության, թե անձնական եւ թե գործնական առումով։ Ես ազատ եմ իմ մտքով, որովհետև իմ ծնողներն են ինձ այդպեսին եղել, թեպետ որոշ վերապահումներ եղել են ընտանիքում, այսինքն որոշ հարցեր, որ ես պետք է ժամանակի ընդում գամ եւ այլն եւ այլն, եւ իրենք պիտի անպայման տեղյակ լինեն, թե ես որտեղ եմ գտնվում 2 ժամ անց, հետո էլի 2 ժամ անց եւ այլն, բայց իրենք ինձ տվել են այդ ազատությունը վստահելով ինձ, եւ ես որպես անձնավորություն, հա, լինելով փոքր մարդ, ես ամեն ինչ արել եմ, որպեսզի իմ ծնողների տրված ազատությունը չչարաշահեմ եւ
ցանկացած արարքիս համար որ արել եմ, միշտ մտածել եմ ծնողներս որ իմանան, գլուխները կկախեն թե ոչ որպես ծնող, կամ աչեն ինձ համար կամ կջղայնանան ինձ վրա կամ կպատժեն, միշտ դա եղել է եւ իրենց կողմից տրված ազատությունը ես ճիշտ եմ օգտագործել եւ ես այսօր կարծում եմ որ մարդուն երեխային պետք է տալ անսահման ազատություն, անսահման հնարավորություն որպեսզի նա կարողանա իրեն գտնել, որովհետև այդ բարդությունները մանկուց եկած, ապագայում արտահայտվում են իրենց դրսևորումների մեջ։ Ես կտամ իմ երեխային ազատ ընտրության հնարավորություն, այսօր այդպես եմ ասում համենայն դեպս, չգիտեմ, կարող է տարիներ անցնի, մտավախություններ ունենամ որոշ հարցերում, չգիտեմ, չեմ կարող ասել, բայց այդպես եմ սովորել, գուցե այդպես էլ կլինեմ։ Այս հարցը ինձ օրինակ շատ հաճախ են տալիս, գուցե գործի բերումով, եւ հիմա այդ հարցը ես էլ քեզ պիտի ուղեմ, էլի գործի բերումով։ Ի վերջո, այսքան փորձելով հասկանալ կնոջ գաղտնիքը, հմայքի գաղտնիքը, ինչ է ուզում կինը։ Կարծում եմ կինը ամենակարևոր բանը, որ կինը ուզում է, դա հարմոնիան է, ներդաշնակությունն է։ Եթե մարդը ներդաշնակ է իր տեսակով, եթե կարողանում են այդ խաղաղ վիճակը պահպանել, վստահ է իր ուժերի վրա, հանգիստ է, սիրված է, ամենակարևորը դա սիրված լինելն է։ Եթե դու սիրված ես, դու ծաղկում ես, դու անում ես ամեն ինչ, քո առջև անսահման հնարավորություններ են բացվում, բայց դա կարծում եմ դա ներքին հոգեվիճակ է ցանկացած մարդու։ Եվ կապ չունի դու ինչ ունես, կարևոր չի, դու ունես շատ բաներ, ունես ինքնաթիռ, չգիտեմ, մեծ հնարավորություններ կամ ունես շատ գեղեցիկ արտաքին, դա ամենևին էլ կարևոր չի, կարևորը քո ներքին զգացողությունն է, թե դու որքանով ես քեզ լիարժեք զգում։ Կարծում եմ կնոջ երջանկությունը իր ներդաշնակության մեջ է։ Իհարկե որոշ ժամանակ մարդիկ կորցնում են իրենց ներքին ներդաշնակությունը, ընկնում են բուրըն ինչ-որ հոգեվիճակների, հուզական եւ այլն, եւ այդ պրոցեսն է իրենց թույլ տալիս, որպեսզի աճեն, որպեսզի նորից վերագտնեն իրենց ներդաշնակությունը։ Ես ցանկանում եմ քեզ, որպեսզի այդ ներդաշնակությունը միշտ լինի քո մեջ եւ այդ աչկերիդ փայլը, որը կա աչկերիդ մեջ, անչափ շնորհակալ եմ։ Նույնպես լինի հարատև։ Եվ եթե թույլ կտաս, անցնեմ իմ վերջին 10 բլից հարցերին։ Իր, որը միշտ քեզ հետ է։ Չունեմ այդպիսի իր։ Իրադարձություն, որը հիմնովին փոխեց կյանքդ։ Երկու իրադարձություն եղավ։ Մեկը ընդունվել է պարարվեստի ուսումնարան, մյուսն էլ անշուշտ մայրանալը։ Քո կյանքի կարգախոսը։ Մի արա դիմացինին այն, ինչ չես ցանկանա, որ քեզ անեն։ Եթե մեկ օրով դառնայիր անտեսանելի, ինչ կանեիր։ Ես չէի ուզենա դառնալ անտեսանելի, ճիշտն ասած, որովհետև կարող է հիասթափություն ապրեի, կարող է հակառակը ինչ-որ հարցերի պատասխան ճիշտ լուծում գտնեի։ Չէի ուզենա։ Ում հետ կցանկանա իր փակված մնալ վերելակի մեջ։ Մի մարդու հետ, ով կտար իմ հարցերի պատասխանները, ինչ-որ մի հետաքրքիր մարդու։ Պատկերացնենք, որ դու ունես երկու կախարդական փայտիկ, մեկը քոնն է, մյուսը ում կտաս եւ ինչու։ Կարող եմ իմն էլ տալ ուրիշին։ Մեկը կտամ քրոջս, մյուսն էլ ամուսնուս։ Ինձ պետք չի, հետո ես կարծում եմ, որ իրենց երկուսի մեջ, ամեն դեպքում ցանկությունների մեջ ես կլինեմ։ Երեք գույն, որ հենց հիմա եկավ մտքիդ։ Կապույտ, կանաչ, այսինքն ծովային գույներ եւ սմբոկագույն։ Եթե իմանայիր, որ մինչեւ կյանքի ավարտը մնացել է 90 րոպե, ինչ կանեիր։ Միակ բանը, որ կյանքում չի ուզենա իմանալ, դա է, իհարկե։ Հիշեցի Պաուլո Կոելոյի ստեղծագործություններից մեկը 11 րոպե, երբ աղջկան ասացին, որ քիչ ժամանակ է մնացել եւ ինքը սկսեց իմաստավորել իր կյանքը եւ սկսեց ամեն վարկյանը ապրել լիարժեք։ Ես ապրում եմ լիարժեք, կարող եմ ասել, որքան կարողանում եմ, այսինքն չեմ ամեն մի վարկյանս բաց չեմ թողնում համենայն դեպս եւ չէի ուզենա իմանալ 90 վարկյան եմ մնա, 90 րոպե եմ մնացել, բայց երևի կլինեմ հարազատների հետ, իմ աղջկա հետ, այսինքն իմ ընտանիքի։ Խնդրում եմ ավարտես հետևալ արտահայտությունը, կյանքն ինձ համար անիմաստ կլիներ, եթե չլիներ դուստրս։ Ինչ է քեզ այսօր պակասում կատարյալ երջանիկ լինելու համար։ Ինձ պակասում է մարդկանց երջանիկ աչքերը, որովհետև որքան էլ դու լավ լինես, հա, քո խնդիրներով, առօրյա, ու լավ, վատ եւ այլն, բայց միևնույն է, դու չես կարող լավ զգալ, եթե տեսնում ես դիմացինդ ինչ-որ խնդիր ունի։ Ինձ դա պակասում է, ես կուզեի, որ ավելի երջանիկ աչքեր տեսնեի մեր իրականության մեջ, կուզեի, որ մարդիկ ոչ մի խնդիր չունենային,
կուզեի, որ բոլոր ծնողները կարողանան իրենց երեխաներին տալ այն, ինչ երեխաները այդ պահին ցանկանում են։ Եվ դա ինձ պակասում է։ Աստված տա, որ մի օր զգաս այդ կատարյալ երջանկությունը։ Շնորհակալ եմ։ Քեզ էլ եմ շնորհակալ։ Այսպիսին էր Նարինե Սուլթանյանի Սպիտակ անկյունը։ Սպիտակ անկյունը։ Շնորհակալ եմ։ Կհանդիպենք։